Այսօր միասին կվերլուծենք Սթիվեն Քովի ամենաարդյունավետ մարդկանց 7 սովորույթները գիրքը։ Լույս է տեսել 38 լեզուներով, ավելի քան 25 միլիոն օրինակ։ Այս գիրքը փոխկապակցված կյանքի կանոնների մասին է, որոնք տիրապետում են մեծ ուժի։ Սթիվեն Քովի մտքերն ու տեսակետները շատ արդյունավետ են, պետք է ընթերցել գիրքը և յուրացնել սովորույթները։ Եղեք պրոակտիվ, վերցրեք ձեզ վրա պատասխանատվություն այն ամենի համար, ինչ տեղի ունենում ձեր կյանքում, խոսանքի ուղղությամբ լողալու փոխարեն։ Հաջողակ մարդիկ սովորություն ունեն անել այն, ինչը անհաջողակներն անել չեն սիրում։ Նպատակներ դրեք գործ սկսելիս, հասկացեք, թե որն է ձեր վերջնական նպատակը, Քովին դա կոչում է անձնական առաջնորդություն։ Կարողանալ և չանելը նույնն է, ինչ չկարողանալը։ Ունեցեք առաջնահերթություններ, սկզբում արեք այն, ինչ առաջնային, և փորձեք միանգամից մի քանի նպատակ ունենալ, Քովին սա համարում էր հնավորության զարգացման հիմքը։ Այսօր ես այսպիսին եմ, ինչպիսին կամ, իմ երեկվա արած ընտրության շնորհիվ։ Նախ փորձեք հասկանալ, հետո լինել հասկացված, Քովին դա համարում էր դրական փոխհարաբերությունների պայմաններից մեկը։ Նա ով լավ է տիրապետում մուրճին, հակված է կարծելու, որ իր շուրջ բոլորը մեխեր են։ Հասեք կրեատիվ համագործակցության, միշտ փորձեք տեսնել թիմի յուրաքանչյուր անդամի ունեցած դրական պոտենցիալը և նրա ներդրումը գործի զարգացման մեջ։ Կցանես միտք, կհնձես արարք, կցանես արարք, կհնձես սովորույթ, կցանես սովորույթ, կհնձես բնավորություն, կցանես բնավորություն, կհնձես ճակատագիրդ։ Սրիր սղոցը սային սովորույթն է, որը կապում է մինչ այդ մեր թվարկած սովորույթները իրար, կարևորը ինքնը կատարելագործումն է։ Չկա ավելի լավ ներդրում, քան ներդրումը քո ուժերի ու ինքնազարգացման մեջ։